Ինչպես գիտենք, բոլորս էլ արդեն տեղյակ ենք, որ ցանկացումները ի տարբերություն նախորդ տարիների 2017 թվականից սկսեց արդեն ամառվա վերջից, սեպտեմբերից արդեն սկսեց ցանկացումները եւ կտրուկ ցանկացումներ եղան, առաջինը դա Կարաքի ցանկացումներով, ինչպես բոլորս գիտենք, եւ Մսի ցանկացումը, նամանավանդ Տավարի Մսի ցանկացումը միանգամից 5, 10, 15%, հետո 20%, իր հետ էլպես բարձրացավ, եւ դա սկսեցին բացատրել նրանով, որ դե Կարաքը ինչ որ ձեւով բացատրում են նրանով, որ ասենք միջազգային շուկայում գները բարձրացան, եւ իրոք այդպես էր, որ իբր հետաքրքրվեցինք, իրոք միջազգային գները բարձրացել էին, բայց Մսի պարագայում այսպես էին բացատրվում, որ ասենք երաշտեր 2017 թվին եւ ասենք խոտը քիչ էր, անասնագերը քիչ էր եւ թանկացա դրա այդ պատճառը, պլյուս դրան նաեւ արտահանում եղավ եւ քիչ էր արտահանումը, մոտ ամռան ամիսներին, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր ամիսներին ամիսը մոտ 2000 գլխականակ խոշոր իղճերով անասնում էր արտահանվում, հիմնականում արաբական երկրներ, ինչ խոսք արտահանումը լավ բան է, բայց ոչ վնաս սպառող է, որը տեղի ունեցա մեզ մոտ դա, միշտեր կարող են տնտեսվարողները այդ ուղղությամբ աշխատեն, եւ ինչու՞ չէ նաեւ կառավարությունը կարող է ինչ-որ ձևով սուբսիդավորել եւ ինչ-որ օգնել մեր գյուղացուն, որ շահագրգված լինի գլխականակ ավելացնել, բայց այդ տեղի չունեցավ եւ արդյունքում ստացանք այն, ինչ ունենք, այսինքն Մսի ցանկացումը, որը բերեց նաեւ աղքատության, կարելի ասել աղքատության շեմը ինչ-որ ձևով բարձրացավ, եթե ասենք 30% էր ըստ պաշտոնական տվյալների, հիմ կարելի ասել 40-ի էլ է հասել, որտեղ տեսեք ինչ ստացվեց, դրա բերեց նաև մնացած ապրանքների թանկացմանը, այլ ոչ միայն տավարի միսը, այլ նաև խոզի միսը թանկացավ, կատնամթերք թանկացան, եւ դա ինչ-որ խնդիրներ առաջացան մեզ պարողի համար, եւ արդեն մի նոր տարվա շեմին արդեն ունենք թանկացած իրավիճակ, բայց դե ինչպես տեսակ մեր ժողովուրդը սովոր է միայն նոր տարին կատարում է, եւ այդպես էլ պետք է լինի, ինչ առած արդիք ինչ-որ տարի մի անգամ էլ ինչ-որ նշում է տոնը, եւ այդ էլ չնշեն կամ վատ նշեն, դժվար թե այդպես լիներ, բայց դե համենադեպս ինչև է տոնը կատարեցինք, բայց պարզվեց, որ մեզ էլի թանկացումներ են սպասվում, եւ փաստորեն ստացվեց այն, որ ինչ-որ արդեն նախորդ գիտեինք, ակցիզային հարկերի բարձրացման պատճառով նամանտ լիսկավորող գազը, որ մեզ մոտ համարվում է, որ դա ամենաէժան վառելիքն է, դա էլ թանկացա այն պատճառով, որ քանի որ մեր երկիրը հանդիսանում է ԵԱՏՄ-ի անդամ եւ ԵԱՏՄ-ի օրենքների համաձայն պետք է մեզ մոտ արտիստները բարձրանան, որ համապատասխանեցվեն, ներդաշնակեցվեն մնացած այդ ԵԱՏՄ-ի երկրների ասենք մակարդակին։ Ուղղակի խնդիրը ինչու՞ն է, եթե նույն Ռուսաստանում կամ Ղազախստանում, նաեւ Բելարուսում ասենք մակարդակ ավելի բարձր է, կենսական մակարդակ ավելի բարձր է այնտեղ համատած Հայաստանի, եւ այնտեղ ինչ-որ ձեւով կարող են ինչ-որ մարդիկ գոյատևել, բայց մեզ մոտ ի տարբերություն իրենց ավելի ցածր է, եւ մեր էլ համապատասխանեցրել գները, մեր եւ իրենց գները համապատասխանեցրել այն դեպքում, որ մեզ մոտ աշխատարձներն են ցածր, նպաստներն են ցածր, եւ ինչու՞ չէ նաեւ թոշակներն են ցածր, այս պարագայում մեր սպառողը, մեր քաղաքացին տուժում է, եւ արդյունքում ի՞նչ եք ստանում, դառնալով ԵԱՏՄ-ի անդամ մեր սպառողը հլավոր ոչ մի դրական բան չի տեսել, ու այդ բացական երևույթը մեզ դեռ շարունակում է սպասել, որովհետեւ ինչպես գիտենք մոտ 800 ապրանքի կացանք պետք է այս դրուքաչափերը բարձրանան մաքսազերծման մինչև 2020 թիվը, դե գիտեք 800 հիմա չես կարող դնել, բայց այն, որ ասենք այս տարվա ընթացքում մոտ 40 ապրանք պետք է բարձրանան, եւ արդեն հունվարի 1-ից գործում է այդ օրենքը, դա հիմնականում ասենք առաջնահերթ են ապրանքներն են, կարելի ասել հենց թրշնամիսը, երկրորդ թշնամիսը, դրա մաքսազերծման տոկոսները բարձանալու վառելիքը, ինչպես արդեն նշեցինք, դրանցն էլ բարձացավ,
եւ որոշելի ապրանքներ կան, որոնք բարձանալու են։ Հա, երրորդ երկրներից ի՞նչ խոսք։ Գիտեք, ասում են այս դեպքում կարող ենք գնել միատոմա եւ երկրներից, բայց դե այնպես է ստացվում, մեզ ինչ որ մեղ ռամկաների մեջ են դնում, շրջանակների մեջ, որը ստիպված մի տեղից մի միությունից պետք է գտնես, որտեղ երրորդ երկրներից գնելու դեպքում, իդեպ երրորդ երկրներից կարող ավելի որակյալ ապրանք լինի կամ այժմ, բայց դու չես կարող, որտեղ դա ավելի թանկ կնստի, քան ստի ասենք միատոմա անդամ երկրներից։ Եվ այսպեսի բան նշեմ, հասկանալի է, մենք դարձանք ԵԱՏՄ անդամ, դա ավելի շուտ քաղաքական է, քաղաքական որոշում էր, որտեղ տնտեսապես մեզ, չգիտեմ, ինչ-որ բան երևի թե չտվեց, որտեղ նույն Վրաստանը և Ադրբեջանը, որոնք ԵԱՏՄ անդամ չեն, նույն ձևի այդ շուկայում լավ են իրանց զգում են, երբ որ տեսնում ես Ռուսաստանում նրանց ապրանքներն էլ են վաճառվում, և նույնիսկ ասենք նամատ խմիչքի տեսանկյունից, որ նայում ենք, վրացական ապրանք ավելի շատ է, քան հայկականը։ Օրինակ նույն գինիները, ես նկատել եմ, այնտեղ 8-10 ձևի գինիներ կան վրացական, մինչդեռ հայկականը մի հատ ինչ-որ մի հատ անկապ ինչ-որ անվանումով գինի տեսա խանութներում, որ ինքս հայ լինելով հազիվ ճոք իմացա, որ դա հայկական գինի է, կարդալով և այլն։ Ճիշտ է, մեր կոնյակը ինչ-որ ձևով վաճառում են, բայց ի դեպ ասեմ, որ Ռուսաստանում ես նկատեցի, որ ինչ-որ անկապ անվանումներ ու կոնյակներ են, որոնք ինչ-որ կասկածի տեղիք են տալի, և քանի որ կոնյակը համարում է հայկական բրենդ, և հանկարծ այդ ինչ-որ անհասկանալի կոնյակները կարող են նույնիսկ ավելի բացական ազդել մեր բրենդի վրա, անվանման վրա, որովհետև չգիտես ինչ որտեղի արտադրանք է, ինչ-որ կարդում ես, որ չգիտեմ, որ մարզի, որ գյուղում արտադրված կոնյակ, ու շատ ավելի էժան, քան ասենք հենց նույն Արարատ ֆիրմայի կոնյակի գործարանի արտադրանքը։ Ի դեպ ասեմ, նաև ադրբեջանական ապրանքները նույնպես վաճառվում, ինչպես մի վրացական, այնպես որ ԵԱՏՄ-ի անդամակցությունը, չգիտեմ, ըստիս տարբերություն չտվեց, անդամ ենք թե անդամ չենք, այսքանը կարելի ասել։ Կառավարությունը, ինչպես միշտ, ոչ մի բան չի անում, այս պարագայում կարելի ասել, այսքան ժամանակ ընթացքում չտեսանք, որ ինչ-որ մի տեղ, ինչ-որ ձևով օգնի կամ ինչ-որ սուբսիդավորի կամ ինչ-որ ձևով գյուղացու կամ արտադրողի մեջքին կանի, միայն տեսնում ենք, որ օրենսդրական ինչ-որ փոփոխություններ են տեղի ունենում տարբեր ոլորտներում, բայց արդյունքում չտեսանք, որ մի հատ ինչ-որ տնտեսվարող գող մնա դրանից։ Ի դեպ, դիզվարելիքի հետ կապված, ինչ խոսք դա էլ էր, ոչ միայն դիզվարելիքը, այլ նաև բենզինը թանկացավ, ինչպես գիտենք, և լիցքավորվող գազը, որը հիմնականում մեր տրանսպորտը լիցքավորվող գազով է վերթևեկում, և այդ պարագայում ինչ խոսք հնարավոր են թանկացումներ, որովհետև քանի որ գիտենք, որ ասենք ապրանքի տեղափոխումը հիմնականում տրանսպորտը տեղի ունենում, և շատ հնարավոր է, որ ազդի նաև այդ ապրանքի թանկացմանը, տարբեր ապրանքների, ցանկացած ապրանք, լինի դա հացամթեր կամ մսամթեր և այլն, շատ հնարավոր է դրա կրկին թանկացումներ լինեն։ Շատ է խոսվում տրանսպորտի, քաղաքային տրանսպորտի մասին, որ կարող է դա էլ թանկանա, բայց գիտեք ինչ, այսպեսի մի բան կա, օրինակ հարևան Վրաստան միշտ օրինակ են բերում, այնտեղ գազով չեն աշխատում տրանսպորտներ, դիզվարելիքով է աշխատում, և ավելի թանկ է համատած, քան ստե գազը չէ, բայց չգիտես ինչու, այնտեղ ավելի էժան է համատած մեզ տրանսպորտը, այսինքն տեղ կա մեր տրանսպորտի, այսպես ասած, տերերը, թե այսպես կարելի անվանել, գծատերեր կոչված, թե չգիտեմ ինչպես անվանեք, նրանք ինչ-որ տեղ ունեն պահպանելու այդ սարագինը, տեսնենք ինչ կստացվի, ինչպես ասում ենք ապրենք, կտեսնենք։ Թե գիտեք, դա արդեն մարդու, ինչպես ասում են, ախորժակից է կախված, միջինը գիտեք, ինչպես գիտեք, միջին աշխատավարձ են մոտավորապես 170 000 դրամի է հասնում,
դա այդ աշխատավարձը եթե լինի, բայց դա կախված է նաև ընտանիքի քանակից, ես ասենք 4 հոգու համար դա իհարկե բավական չէ, բայց ասենք ընտանիքում եթե 2 հոգի այդքան աշխատեն, արդեն ինչ որ ձև կարելի է գոյատևել, չեմ ասում որ ճոխ կապրեն, բայց կարելի է միջին մակարդակի ապրել, մոտավորապես եթե 4 հոգանոց ընտանիքում մոտավորապես 300-350 հազար աշխատավարձ եկամուտ լինի, ասում է կարելի է միջին մակարդակի ապրել։ Դե վարորդը ցավոք սրտ հենց ինչ վերաբերում է գազալցակայաններին, հնարավորություն չկա, այդպեսի մեխանիզմ չկա, որ ինչ որ վերահսկես, ցուցմունքին է նայում, տեսնում է, որ ինչ որ թիվ ցույց տվեց, եւ ըստ այդմ վճարում է, բայց արդյոք դա համապատասխանում է այդ իրոք լեցքավորման, թե չէ դա վարորդը չի կարող վերահսկել, դա պետք է վերահսկի, ասենք վերադաս մարմին, ասենք նույն պետական մարմինը, տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը, ինչու՞ չէ նաև էկոնոմիկայի նախարարության շուկայի վերահսկացության տեսչական մարմինը, այդ գերատեսչությունը, այդ կառույցները պետք է վերահսկեն։ Խնդիրը նրանում է, որ ճնշումով գազը նա կախված նրանից, թե ինչ աշխատանի ջերմաշխանում է, այնտեղ տատանում մեծ է լինում, դրա համար պետք է լիցքավորումը լինի ոչ թե ճնշման, ասենք միջոցով հաշվարկվի, այլ քաշի կիլոգրամներ, որտեվ ասենք տարբերություն ինչքանի աստիճան է շրջակա միջավայրը կամ հենց գազի ջերմաշխիչը ինչքան է, չի ազդում կշռի վրա, նա ազդում է միայն ծավալի վրա։ Տեսնենք այդ մասին խոսակցություն է գնում և հուսով ենք այս տարվանից արդեն ինչ-որ կմցվի այդ տարբերակը, այսինքն պարտադիր, որպեսզի կիլոգրամներով հաշվարկվի, կշռով հաշվարկի լցվող գազը։